Բայց նորից կրկնում եմ, այն միջնորդությունը, ինչը որ ներկայացվել է դատարան, պաշտպանական թիմի կողմից ուղղակի ջախջախվել է, հատիկ չկա, տող չկա ըստ ինձ։ Իրենք ինչ հիմնավորում էին ներկայացնում դատարան։ Դե հիմա նորից չկրկնվենք, տարբեր բաներ են բերում։ Գտնում են, որ 12-րդ դասարանի աշակերտը պիտի կալանքի տակ գտնվի, բայց մի շարք առանձնապես ծանր հանցագործությունների մեջ մեղադրվող մարդիկ կարան վարչական հսկողության տակ գտնվեն, տնային կալանք։ Ոչ մի բան հաշվի չառավ, ոչ մի բան, ոչինչ չի հաշվի առնվել։ Կալանքի տակ մնալ։ Դե այդ առանձին թեմա է, դրա շուրջ միջնորդություններ համապատասխան կանենք, այո։ 5 տարի, 2-ից 5 տարի է մի հոդվածը։ Որևէ կերպ հիմնավորվեց այն դատարանի կողմից, որ օրինակ մի դեպքով մարդ է կալանավորվում, սակայն տուժող չկա մինչև այս։ Ոչ, այդ հարցերը սաղ բարձրացվել են, բայց որևէ բան հիմնավորում չկա։ Հիմնավորում հիմա մի բան էր։ Պիտի կալանավորեին, թե չկալանավորեին կամ կիրառեին այլընտրանքային խափանման միջոցներ։ Դատարանը գտավ, որ միայն կալանավորումն է ի զորու ապահովել մեր պաշտպանյալի իրավաչափ վարքագիծը, որը ըստ ինձ աբսուրդ է ուղղակի։ Երեկ նաև տեսագրություններն էիք դիտել, հա, տեսագրությունների հետ կապված։ Սրան նախորդել էր առավոտ շուտ, նաև խուզարկության էին նորից կրկին մտել, մենք արդեն երբ որ եկանք, ոչ, իհարկե, ինչ կար, որ ինչ հայտնաբերեն, ոչինչ չկար, երկրորդ անգամ։ Թե Նիկոլ Փաշինյանի։ Ես այդ քաղաքական գնահատականներից զերծ կմնամ, կթողեմ հանրությանը, թող գնահատականները տան։ Կամ դատախազը, որ իրականում Գևորգ Գևորգյանը այդտեղ փորձել է հապճեպ սադրանք կազմակերպել տղաների միջոցով։ Հարգելիս, երբ որ որոշումը ստանամ, կարդամ, կտեսնեմ, թե ինչ մտքի գոհարներ կան այնտեղ շարադրված։ Անպայման բողոքարկելու են, չի մասին է խոսքը։ Ինչ հաջորդականությամբ են տեսագրությունների ժամանակագրությունը, երբ որ դիտում եք, գործողությունները ինչ հաջորդականությամբ են իրական։ Որ գործողություններ։ Ասենք հրել են տղային, նոր ինքը այդպես հուզվելով փորձել է։ Բա իհարկե հրել, ոչ միայն հրել են, գցել են գետին, ընկել է, տեսնում եք տեսաերիզում երևում է, որ անգամ ծնոտը ցավում է։ Այո, բա իհարկե։ Ժողովուրդ, սա իրականության հետ, այս մեղադրանքների հետ մի վայրկյան ընդհանրապես աղերս չունի։ Մենք հիմա մի պրոցեսի մեջ ենք, որը ըստ ինձ շատ վատ է եւ սա լավ տեղ չի տանելու մեր երկրին ու բոլորիս։ Դավիթը քաղբանտարկյալ է, թե ոչ։ Մեր այդ հարցերից չպատասխանեմ։ Նա գործ ունի քաղաքական ուժի հետ եւ նրան Այո։ Եվ նրա ամբողջ քննության ընթացքը ուղղորդել Դավիթը մի անգամ եւս նորից կրկնում եմ, Դավիթը 12-րդ դասարանի աշակերտ է, որևէ քաղաքական գործունեությամբ չի զբաղվել եւ չի զբաղվում, եւ փառահեղ աշակերտ է։ Ամբողջ դպրոցը հպարտացել է Դավիթով, կարծում եմ հլը առիթ կունենանք մենք ազգովի Դավիթով եւ նրա եղբորով հպարտանալու։ Այո, իհարկե, հիմա տեսեք, Դավիթին այսօր զրկեցին դպրոցն ավարտելու, միջնակարգն ավարտելու հնարավորությունից։ 2 ամիս հետո վերջի զանգ ալնելու բոլորի համար, Դավիթի համար չի լինելու։ Ում խղճին է մնացել սա։ Չունեմ ասելու, լավ, ժողովուրդ, ես էլ եմ բանած։ Տղաների հեռախոսները առգրավել են։ Ես մի բանի Միքայելի հեռախոսը կորել է այդ քաշքշուկի ժամանակ, մենք հələ դրա վերաբերյալ հաղորդում էլ պետք է տանք, թե ուր է Միքայելի հեռախոսը։ Չգիտենք ուր է։ Չէ, դեռևս չի եկել։ Թիկնազորի անդամը, Երկու անձ հարցաքննվել են, այո։ Գալստյան մեկինը Վանյան ազգանուններով։ Թիկնազորի աշխատակիցներ են, նորմալ ցուցմունք էին տվել, կարծում եմ, այն ինչ որ այդ պահին մեզ ներկայացվեց, եթե այդ մի հատն է։ Ասել են հարվածել է թե չէ։ Ներկայացնել, հա։ Ինչ անենք։ Հարվածող թիկնապահի դեմ չեք ներկայացնում պատասխան։ Ես հիմա չեմ ուզում մեր մարտավարությունը բացեմ, ամեն ինչ արվելու է, բան չենք թողելու, հավաքվել ենք մեր ընկերներով եւ ամեն ինչ անելու ենք այս անարդարության դեմ պայքարելու համար։ Կարծում եմ, առաջ Աստված, Աստված չի թողի, որ Ծաղկազարդի օրը աշակերտներ ձերբակալվեն ու տենց մնա։ Այդ օրը ինչ խորհուրդ ուներ։ Հիսուսը գնաց երեխեքին ընդառաջ, մենք ինչի գնացինք, մենք ինչ արեցինք։ Այսքան բան։ Ասեցին Արմավիր քերակատարողական հիմնարկ են տեղափոխելու, չլսեցի Սուզի։ Տուժողի կարգավիճակ, պարոն Մելքոնյան։ Ոչ, այդ հարցը ես էլ եմ բարձրացրել, չունի հիմա։ Չի հարցաքննվելու, դուք չեք փորձել միջնորդել։ Դե չեմ ուզում մարտավարությունը բացեմ, ամեն ինչ արվելու է, նորից եմ կրկնելու։ Չի հարցաքննվել մարտի գործից հետո որևէ այլ գործով, այդ թվում իր ավտոշարասյան վրաերթով սպանված աղջկա դեպքով։ Հուսանք, որ Դավիթը շատ բան կփոխի մեր երկրում։